Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, սա Newsroom-ի հատուկ թողարկումն է առաջիկա օրերին հայոց ցեղասպանության 108-րդ տարելիցի կապակցությամբ մեր համայնքում կազմակերպված են բազմաթիվ միջոցառումներ ու նախաձեռնություններ, որոնց ձեր մասնակցությունը պարտադիր է, բայց դրանց մանրամասները, ժամերը, տեղերը, հասցեները, ամեն ինչը հերթականությամբ հիմա ներկայացնելու ենք տաղավարում իմ զրուցակիցն է Արևմտյան Ամերիկայի հայոց ցեղասպանության հանձնախմբի նախագահ Միրան Խաչատրյանը։ Բարև ձեզ, Միրան։ Բարևս, բարև ձեզ, Նուրիր։ Շնորհակալություն այստեղ լինելու համար, շատ կարևոր զրույց ունենք առաջիկա օրերի ընթացքում։ Այս տարի բավականին մեծ թվով միջոցառումներ ու ոգեկոչման հիշատակի արարողություններ են նախատեսված, մանրամասներ մի քանի բան մեր հեռուստադիտողների ներկայացնելու համար։ Ինչն է կարևորել այս տարի, նախ որպեսզի բոլորը իմանան, հարգելի հեռուստադիտողներ, այս տարվա կարգախոսը Prevent Genocide, որը շատ կարևոր է լինելու բոլոր միջոցառումների ընթացքում, համեցեք, ինչն է կարևորել այս տարի։ Նախ եւս շնորհակալություն որոք ես, որ մեզ արի տվիր, որ այսօր հոսքանք եւ այս փասին խոսենք վեր հայրենագիտներու հետ եւ իմացնենք ինչա կատարվում։ Այո, ինչպես քեզ Սիրգեջ խոսքիդ մեջ փաստաբան մեջ այս տարի բազմաթիվ միջոցառումներ կան, բայց կարծեմ թե որովհետեւ COVID-ի համաճարակի պատճառով, որ ամեն ինչ փակ էր 2-3 տարի, հիմա մի անգամ որ փաստվեցավ, բոլորն էլ բոլոր գազմագերբությունները, ասենք ազատություն մսկացին, բոլորն էլ բամը գազմագերբեն գոր։ Այո, շատ կարևոր է այս տարի բոլոր գազմագերված ցերնակները, որ մենք ոչ մեկը չի գա, ոչ չի գա, ոչ մեկը միշտ ավելի անկարևոր կամ ոչ կարևոր։ Բոլորն էլ կարևոր են, բոլորն էլ պետք է մեր հայրենագիտները բազմաթիվ դվով մաս կազմեն, որ գրնան, ինչպես որ գրնան։ Իբրև AGC Prevent Genocide-ի բանի դակ անվանդակ որ կորզնեցուն գտակո, երկու AGC-ին երկու, ասենք ամենակ երկու կարևոր կազմագերպչական կորզերու մեջ խրջված է և կգազմագերբ է, այդ իգա երկու շաբթի օրվա կատարվելի Glendale City Hall-ի արջևի Prevent Genocide համայնքային հավաքը, երկրորդը, որ դու էլ շատ մեծ թեր ունես ադոր մեջ, TV-ներով, հայկական հեռուստաժամերով, educational, ուսումնական, քաղաքապարական բաներ, Սանչոսի Ջենոսայդի մասին կխոսեմ, քաղաքապարական, ոչ թե քաղաքական, ցուցադրումն երկու ժամնոց պրոգրամը, որ նկարահանվում է և պատրաստվել է մի քիչ շաբաթե, լեցուն բազմաթիվ կորզնություն դարիր և վարսետ կադար վրուր քեզ, որ այսպիսի օգնություն բերատուր, և ադիգա նորենպես սպրվի տարբեր գայաններով, դա լինի հորիզոնով, դա լինի տարբեր հայկական գայաններով, տարբեր ժամերով, տարբեր բաներով։ Մեն փուն սոցիալական ցանցերով պիտի սպրի ժամը 8-ին երեկոյան, որ ովքեր որ չունեն հայկական ոեմեկ գայանի ցե, որ միանան TV-ով կամ cable չունեն, կարան ենք մտնան դեպի սոցիալական ցավով www.april24.tv կամ կարան մտնան AGC Plan Armenian Genocide Committee Facebook page, անդեղ են live նային։ So այսօք ամենաերկու կարևորներն են, բայց նասոր գողքին գա շապատորվա Մոնտեբելլոյի ցերնարգը, գազոր գողքին գիրագյորվա ցույցը, գազոր գողքին երկու շապտերվա ներկայացնենք, մեր հեռուստադիտողներն էլ տեսնեն իրենց էկրաններին, ուրեմն ապրիլի 22-ին առավոտյան ժամը 11-ին Մոնտեբելլոյի ցեղասպանության հուշահամալիրում տեղի կունենա հատուկ ոգեկոչման արարողություն, այնուհետև ապրիլի 24-ին կեսօրին ժամը 12-ին տեղի կունենա Rally for Humanity մեկնարկը թուրքական հյուպատոսարանի արջև, թուրքական հյուպատոսարանի արջև է Beverly Hills, Wilshire պողոտա, այնուհետև ապրիլի 24-ին, հարգելի հեռուստադիտողներ, երեկոյան 4:30-ին տեղի կունենա հատուկ համայնքային արարողություն Glendale-ի քաղաքապետարանի մոտ, City Hall-ի մոտ, եւս մեկ անգամ դա տեղի է ունենալու երեկոյան ժամը 4:30-ին։ Այնուհետև մենք կրկին Glendale-ի արդեն Ալեքս թատրոնի մոտ տեղի է ունենալու հատուկ հիշատակի արարողություն։ Հիմա հերթականությամբ եկեք այսպես ներկայացնենք, նախ առավոտյան ինչ է սպասվում Մոնտեբելլոյի հուշահամալիրում 11-ին, ապրիլի 22-ին, ապրիլի 22-ին շաբաթորն է, ասի մենք շատ լավ մեկ ճշտենք, որ մարտիկ ճշվարին ապրիլի 24-ին գրնան ժողովուրդը ուզածին չափ երթան Մոնտեբելլոյ իրենց զաղի պանատենը, բայց ցերնակի պրև ապրիլի 22-ին է, ապրիլի 22-ի ժամը ցերնարգ, անդեղը հրավիրված են քաղաքական մարդիկ, հրավիրված են ասենք ակադեմիկ մեկ երկու անձեր, որ պիտի խոսին և անդեղ հրավիրված մարդիկ ադոր ամեն մարդ կրնա մաս կազմել և հետևի և մտի գնե ինչ խոսքեր կտարվի, ադի ապրիլի 22-ին
ժամը 10:00-ից 11-ին կսկսի, մինչև ժամը 12 կամ 1 կամ 2, ինչ որ, այդ բանը, այդ նորեն Մոնտեբելլոյի հին, մեր հինը սելովս մեր ամենահին հուշարձանն է Կալիֆոռնիա մեջ, ադուր գողքին եղավ մի քանի տարբեր հուշարձաններ փոքր, բայց ամենահին եւ ամենակարևոր հուշարձանները մեկն է։ Այդ շաբաթ օր ժամը 11-ին կսկսի։ Երկու շաբթի, այնտեղ չէ, գիրագի Ցուցկա նորեն ազերբայջանական գազագերված ազերբայջանական կոնսուլայի արչև ադյալ ժամը չեմ սխալի բաներ մոտ դրածեմ ժամը նորեն նետ միտքը սկսած ժամը բայց նորեն քիչ վերջը գտնենք բան ադի գիրագի էր եւ երկու շաբթի ժամը գեսորին կոնսուլայի արչև թրգան կոնսուլայի արչև նորեն փողոքից ակցիա գա որ ոնդեղը պահանջադրություն որ ճանչնան բայց այսօր գողքին ժամ ատկե վերջ ժամը 4:30-ին գլենդերի սիթի քաղաքապետարանի կումեջը՝ միդիլա prevent genocide-ի խոսակցությունը հավաքը world community white pan kovkovi kala for prevent genocide ադոր նպատակը բահանջել ամերիկյան կառավարությունեն որ նորեն երկրորդ ջենոցիդ ճիվադահի գենոցիդ ցեղասպանություն ճիվադահի մեր հայասքին բահանջնի 5-րդ անգամ որ ինչպես որ քիդես այսօրվա եղած իրադարձությունները ինչ որ կգադարվին հայրենիքեն ներս եւ մեր Արցախի որ հայրենիք կոչեմ նորեն ինձ համար Արցախը ներս գտնություն կգադարվի ինչ որ պատահեցավ 1890 թվականները մինչեւ եկա հասնելով 1915 թվական նույն պատմությունը կգտնվի գո նույն ցևով տարբեր խաղացողներով սա մենք պիտի բահանջենք մեր պետք է արթուն լլանք եւ աշխատանք տանինք որ չի պատահի եւ չի կգադարվի ադիկա ինչ որ գուզենք նորեն կգադարել So, այս է նպատակը դոր։ Երկու տարբեր մոդեցումներ են։ Մեկը բահանջն է թրգարանը բարձան արջև, որ ջանչնա ցեղասպանությունը, մյուսը գլենդելին է բահանջ, որ չի կատարվի երկրորդ գենոսիդ։ Ինչ որ այսօր կտեսնենք, որ մոտավորապես եթե 2733 երրորդ օրը գլինի, 27 օրը, որ մեր այսօր Արցախը բաշարված է։ Ոչ թեղ, ոչ ասենք նյութական, ամեն ինչը փակ է։ Այս տարվա հեռուստատեսային ծրագրում եւս իդեպ շնորհակալ եմ ես նաեւ վստահության համար բավականին լուրջ աշխատանք է տարվել եւ աշխարի տարբեր անկյուններից, այդ թվում նաեւ Արցախից, մարդիկ արժևորում են ցեղասպանության կրթությունը մարդիկ խոսում են ապագայի ցեղասպանությունները կանխելու հնարավոր տարբերակների մասին, որոնց հիմքում միևնույնը հենց ցեղասպանությունը ուսումնասիրելն է, դատապարտելը եւ կրթվելը, իրապես կրթվելը փաստերի հիման վրա։ Այս առումով ինչ աշխատանք եք տարել, ես գիտեմ, որ խոսքը չի վերաբերվում միայն մեկ օրվա, բայց ընդհանրական անընդհատ լինում են հանդիպումներ, ծրագրեր, որոնք շարունակական են եւ կրթության հանրայնացնելու ու ամերիկյան այս իրականության մեջ հայոց ցեղասպանության հարցը անընդհատ ուշադրության կենտրոնում պահելու համար ինչ աշխատանքներ են տարվում։ Հիմա ինչպես գիտեք, երկու շաբթի օրը բոլոր ամերիկայի դպրոցները փակ են։ Այսօր բոլորը դեղյակ է, ապրիլի 24-ը պատճառն է։ Այդ աշխատանքները, որ դարձավ Կալիֆոռնիան ընդունեց, այդ նույն աշխատանքները կդարվին, որ ավելի փոքր մասշտաբով ֆեդերալ ավելի, ասենք, դարբեր նահանգներում մեջ կնույն աշխատանքները կդարվի գոմեր գոմեն։ AGC բազմաթիվ մարմիններ գոմեն։ Եվ աս ադոր գողքին educational-ի մասին մի ավելի աշխատանքի կոր այլ օդարներուն միշտ արդուն զբահել եւ միշտ պահանջը, այսպես կսեն, գենոսիդի բադահածը եւ ներգան։ Հիմա մենք ամեն ինչ գնենք որ գաբելու Արցախ այսօր, որը ովքեր որ մեզ հետ կգաբվին գոր այս ինչ որ հերուստաժամի մասին որ ասիք, բոլորնի խոսակցությունից միան անցյալը չի, այլ ներգան է։ Ամեն ասենք լա պրոֆեսորներ, լա քիտնականներ, լա ասենք քաղաքապան փաստաբանական աշխարհակորձ դանդողները, ասենք դե եվրոբաներոն հետ, եվրոբալինի կամ ամերիկա, բոլորնի խոսակցությունը այսօր Արցախի մասին է։ Վերջը վերջով գերտանք որ Արցախի մասին։ Եսի փամը ասեմ մի զարմանակ, մենք միշտ կբահանջենք գարավարական ընդրված մարտիկներն, elected officials որ գսենք, չէ՞։ Մեզի բատկամ ուղարկեն ապրիլի 24-ին, որ մենք ամենադիգա ցույց տանք մեր հայերուն, մեր հայ ժամանակին։ Այս տարվա բոլոր բատկամները կսկսի հայոց ցեղասպանությամբ կվերջանա Արցախով։ Բոլոր բատկամները կսկսի ցեղասպանությամբ կվերջանա Արցախով։ Այդ ինչ ես ուզեք, որ այսօր մենք պետք է անպայման արթուն լինենք եւ կապենք մեկը մյուսին եւ նույն այսպես է դերեգություն տանք ժողովրդին, որ նայեցի կգրտնվի, եթե մենք բարգին, եթե մենք քննանանք, եթե մենք ասենք, այսպես կսեն, ցկենք եւ մեր դունը երթանք։
So, betke adiga martum baheng, mish jogovurte polor under kaagan martots us dereguchunere mishnang, inch kgadarvi ketnik va vorobeyagan lurhassneng, zangeng, mima vanda badahom Artsakhi mech meg varganagan sksin kor yerets et kabelu mech mtnal es asans ban badaytsav der yages ureku khoskat ureku asenk ne tadabardelutyunet ure asinchet so as amen koordinatsionu gertago bats verche verchov hesh kor chi vor asank tezi yergurobeva mech asank tasavem dramar yes shashtum em irakanum hanznakhumba bavakanin yerkar tsavalun ashqatankner e tanum ais hartsi handraynatsman u ushadrutyan kentronum pahelu hamar inche shat karevor e Dieter, ես ամեն տարի, կարծես թե ապրիլի 24-ը մի կողմից ամփոփում է աշխատանքների, մյուս կողմից նաև հետագա ծրագրերի։ Նայեցեք ինչ կա դա վրուր։ Ամեն տարի 12 ամիս կոորդինացիոն գերթա զանազան հայկական թատ պաշտպանող մարմինները, որ գա հանձնախոհի մեջ մաս կգազմեն, չէ՞, բոլոր կովկովի կալով։ Բայց ապրիլի 24-ը էս այդպես կուքա այդ օրը, որ ցույց տանք աշխարհին, որ մենք մեր կորզին դերն ենք։ Այդ ինչպես ցույց կտանք մեր կորզին դերը լալով։ Մեր հայրենագիտները, որ իրենք մեկը գսպավի պաստապան է, մեկը բժիշկի է, մեկը ասենք ոսկերիչ է, մյուսը դարբեր զանազան կորզերով, ինքը չսպավիր դարին 12 ամիս այսպիսի կորզերով, ինքը իր ներդրումը բերե, նյութական չեմ ասում, այլ անհատական ներդրումը բերե, մաս կազմի բոլոր ցերնակներուն, որ մենք երբ որ մենք քաղաքական մարտիկ հրավիրեր ենք, ոչ մեկ դարբեր զանազան մարտիկ հրավիրեր ենք, եւ քան դեսնեն Parabet, datarge, mega chica, că se anangene ta jogovur de ce e dacă cărvați, ies în ciuieren ta de bașpane. Pa ce for irenc cu cang mera smer, hai în agis nere mască gazmen, hai spolor sernac nerun. E manavant, ar pan reali, ar fascat sau ocean, havac nerun, mască gazmen. E forat ca agat martie, gere, gdesna, hum, gdesna mec zaire zaire, hai jogur, le sva ze viren, cam gdzapen, cam cancadin, cam gdhosine de. Chiza nici pes, inge gese vor ce? Hostere, tadin, der gang noga. Ես պետք է ենսեթ լավը լամ, որ ես ալ վերանդրվիմ կամ ոյ եմ եկ դարպեր բաջարներով, իղ օգտվիմ, չէ, սո մենք ադի պիտի օգտագործենք, սո պետք է անպայման, այդպես ենենք, որ բազմաթիվ թվով ներգա ալլանք, որ իրենք տեսնան, երբ որ մերը գուկա, երբ որ կանգրեսմենը գուկա, երբ որ սենատորը գուկա, եւ գտեսնե, որ մեկը չի գա, ինչ նույն մարդկային է, չէ՞, վերջով։ Այո, եւ իրական շատ ավելի կարևոր է հատկապես այս շրջանում, երբ մենք կարծես թե մեկուսացման ինչ որ հոգեվիճակի մեջ ենք, փորձում ենք մեր խնդիրները մոռացության տալ։ Սա ճիշտ ժամանակն է դուրս գալ փողոց, հարգելի հեռուստադիտողներ, եւ կանգնել պահանջելով արդարության ու արդարադատության վերականգնում, որովհետեւ մենք մեր իրավունքները պաշտպանելու շատ կարևոր ու բավականին լուրջ աշխատանք պիտի տանենք։ Դրան է նաեւ վերաբերվում հաջորդ հարցը, առհասարակ շատ կարևոր է հայկական սփյուռքի վերաբերմունքը համահայկական հարցերին, որոնցից մեկը բնականաբար ցեղասպանության ճանաչումն է, բայց արդյոք այս շրջանում նկատելի է հայկական սփյուռքի եւ Հայաստանի Հանրապետության մոտեցումների տարբերություն։ Կա արդյոք հայոց ցեղասպանության ճանաչման վերաբերյալ տարբերություն մոտեցումների։ Հիմա ես չեմ ուզեր այդ քաղաքական այդ ըսի հիսաբներում մեջ մտնել, որովհետև ինձ համար ապրիլի 24-ը ոչ մի քաղաքական ըսի հիսաբներն ավելի բարձր է, եւ վստահ եմ, որ մեր կազմակերպության համար ավելի բարձր սրբավայր կորձնեջ ունի։ Ինձ համար կարևոր մենք ինչ կնենք որ եւ մենք ինչպես կգատարենք որ ով ինչ կգատարի ուրիշ համայնքի մեջ կամ Ֆրանսիա կամ Հայաստան կամ ադիգա եգոտակար է, բայց ես չեմ կարծե որ Հայաստանի կառավարությունը վազանցած է հայական ցեղասպանությունը։ Հիմա այս օրերուն քաղաքականությունը ինչպես կբահանջեգո մոդեցումը, ադի պետք է մենք նստենք մեր ասենքպես մենք զադեն նստենք իբրեւս փյուրք եւ հայրենիք եւ խոսենք այդոր մասին։ Կովկովի կանք, այլ ոչ թե որ գիտես ուրիշ բաներու մասին մենք խոսենք, այլ պետք է ճիշտ լուրջ խոսակցություն պետք է։ Հիմա մարդիկ կսենք որ ինձ ասպանն է գալի մեկ կողմ տնով Հայաստանի հարցը, օքե Սենատը ընդունեց, կոնգրեսը ընդունեց, Բայդենը ընդունեց, հավ երկու տարի է, ընդունի գո։ Սո ինչ կուզենք որ ավելի շատ։ Չէ, հիմա երկրորդ փուլն ենք։ Հիմա մեզի համար երկրորդ փուլն ենք։ Եվ որն է երկրորդ փուլը։ Ինչա պետք է առնենք։ Հիմա Ամերիկայի մեջ օրենքներ կան, որ այսօր ասին քուտակ դես դերյակես խոսեցանք, թադերու հարցերով, թատարաններու հարցերով մեր իրավունքները յետ բերելու։ Ընդունվեցավ, սո օրենք ծևով մը ոչ օրինական կամ անօրինական, բայց նորեն օրենքի մոտավ օրենքի մեջ։ Սո մենք հիմա պետք է փորձենք երկրորդ փուլերու մեջ, մենք թադի դալով, պահանջներով, անհատական դուները կամ հողերը կամ ասի այլ բաներ, կամաց պիտի ելենք այս ժամը։ Չենք կրնար մի անգամ են, գիտես,
մուշը սասունը ամենը ուզել ու մեզիդան։ Չէ, գամաց, գամաց պետ աշխատանքը պիտի երթա, որ ասենք ժամանակ կդեվե, բայց հիմա երկրորդ փուլը, օքեյ, ընդունեցին, մենք հիմա պահանջենք մեր իրավունքները ամերյան կառավարտեն։ Թադիկան չէ Տրգան կառավարչան, թադիկան չէ Ադրբեջանի հուժագործությունները։ Գամաց, գամաց պետք է երկրորդ փուլը ներթանք։ Բայց այսօր համար ճիշտ գուզես, պետք է մի համայնքը կովկովի քա եւ խոսի ինչպես եղոտ քուլը միտերը, ինչպես որ 50-60 թվականներուն համայն կովկով եկավաս ծույցերը բահանչադրության կորզնեջունը սկսավ ճաշնալու, հիմա եղոտ փուլն է եկած, միտքը լուրջ համայն կովկովի կա խոսինք, եվ այս աթել եկած ենք, եվ կխոսինք կոր, եւ բայց այսօր գողքենա ժողովրդի աճակցությունը շատ կարևոր է, մեր հայրենագիցներուն աճակցությունը, քալով մեզի տանք, այդ որ համար ես ուզում եմ նաև prevent genocide թեմայով քննարկմանը մանրամասնորեն անդրադառնանք, որը եթե չեմ սխալվում, ապրիլի 24-ին է լինելու Գլենդելի քաղաքապետարանի մոտ, երեկոյան 4:30-ին, ովքեր են ներկա լինելու, ովքեր են խոսելու հայ համայնքի հետ եւ մասնակիցները ինչ են տեսնելու այդ օրը, այդ ժամին, այդտեղ։ Օկեյ, հիմա այսպես բացրեմ, այնտեղ ավելի քաղաքական բան ունի, փունույթ ունի, ավելի քաղաքական մարդոց են հրավիրած։ Հիմա դա լինի կոնգրեսմեններ, դա լինի սենետորներ, դա լինի ասենք քաղաքապետներ, դա լինի ասենք Կալիֆոռնիա սենետի կամ ասեմբլի մարդիկներ, պիտի քան խոսք առնեն այնտեղ։ Այսօր գողքին ունենք մի քանի անհատներ հայերեն, իրենց մեր ներքին, ասենք մեր համայնքային խոսքը խոսելու բանելու, այս է, կանք լսեն։ Մենզամա ինչ է կարևորը, քիրես է, որ ասենք կոնգրեսմենը եկեր է եւ այնտեղ խոսեցավ ելավ եւ իջավ վար, մեր հայրենագիցները երթան հետը խոսին։ Երեն է ծերնդվին ասեմ, որ ինչ կենես կոր ուրիշ մեզի ասկի ավելի։ Եվ իրեն հասկացնեմ, որ նայ ես քու շրջանի ընդրողն եմ։ Թո իբրև ես քեզի ցայն դվերն որ թուն ընդրես, կամ չեմ դված, կամ ինչ որ են եկա ճունի այդ հարցը։ Բայց ես քու շրջանիդ աբրող անցն եմ։ Թուն ինձի համար ինչպես կներկայացնես կոր իմ հայգակ հայ ամերիկյան, հայ իբրև հայ եւ հայ ամերիկացի իմ իրավունքներես։ Իմ ասկիս իրավունքները ինչպես կբաշխվես կոր։ Այո, ես Հայաստան չեմ, բայց գոփաս վերջի վերջով հայ եմ։ Ինչ կենս գոր։ Այսպեսի interaction գսանակներնով։ Մենք ասանք գազմագերբենք, ոչ է որ մենք միան իրենք քան մենք իրենց լսենք։ Գազմագերբենք, որ իրենք քան եւ մեր հետը, մեր հայրենագիտներ հետը արիթ ունենան դեսնվելու, խոսելու, իրենք գուրախանան։ Շատ կարևոր կետեր եք նշում, սա իսկապես մեծ արդյունավետություն պիտի ունենա, ու որ ամենակարևորն է, հարգելի հեռուստադիտողներ, այս օրերին բազմաթիվ տարբեր նախաձեռնություններ կան, որոնք կազմակերպված են։ Դա գովելի է, շատ կարևոր է, որ մարդիկ կազմակերպում են նախաձեռնություններ, բայց ես ուզում եմ հատուկ ուշադրություն դարձնել հայոց ցեղասպանության հանձնախմբի կազմակերպած նախաձեռնություններին եւս, որովհետեւ այս միջոցառումները մտածված են, այս միջոցառումներում հրավիրված են այնպիսի քաղաքական դեմքեր, այնպիսի պաշտոնյաներ, ովքեր մեծ ազդեցություն ունեն Միացյալ Նահանգների Դաշնային Կառավարությունում, եւ ձեր ներկայությամբ դուք նաեւ միասնությունն եք ցույց տալիս, զուտ մասնակցությունը, սա այն դեպքն է, երբ կարևոր է, որովհետեւ այստեղ մեր միասնականությունն է դրսևորվում, ինչը մենք տեսնում ենք հայրենիքի ամենակարևոր պահերին, մենք տեսնում ենք, թե ինչ միասնական ուժի հնարավորություն մենք ունենք։ Ցավոք շատ երկար ժամանակ չունենք խոսելու, ուզում եմ վերջում ես ձեզ էլ հնարավորություն տամ, եթե ինչ-որ բան մնաց ավելացնելու համեցեք։ Ես մի անգարաչարգեմ մեր հայրենիքերը, բոլորեն գսեմ նույնը, բոլոր ցերնակներում մաս կազմեցեք, բայց ամենակարևորները մեկը community wide public event-ն է, որ բերեգի պիտի ունենա 2-7 օրը ժամը 4:30, Գլենդելի քաղաքապետարանի շուրջը, որ 613 East Broadway, Glendale, California։ Ովքեր որ կփապակին մաս կազմել, խնդրեմ եկեք մաս կազմեցեք, բերեք ձեր հարևանները, բերեք ձեր ընկերները, բերեք ձեր ընտանիքի անդամները եւ եկեք մաս կազմեցեք այսօր, որով շատ կարևոր է մեր մասնակցությունը այսպես ցանակներում։ Նորեն, եւ օգտագործեք ձեր ամեն այդ օրվա posterun սոցիալական ցանցերում մեջ prevent genocide #preventgenocide գաբը ատփարը, որ ադիգա դառնա viral։ Եվ ադիգա թարը փանլա։ Այդ օրը միտ բաժնենք այս նույն բաստարի վես մի հատ prevent genocide, այսպեսի մի հատ քարտեր, որ մարդիկ հետը նկարվին եւ prevent genocide սոցիալական մեծ շարժը սկսենք սոցիալական ցանցերով։ Շարժում ի դեպ արդեն սկսվել է եւ մենք կարող ենք ավելի ավելի այդ 24-ի օրը, որ հանենք դեպի ավելի բան։ Սկսած է շարժումը, որ դուք եք նկարված եք, որը գիտեմ, արդեն անում եք ադիգա։ So սա նորեն եկեք միասնապար հասցնենք մեր պայքարը իր դերին։
Շնորհակալ եմ շատ, եւս մեկ անգամ ուզում եմ շեշտել հարգելի հեռուստադիտողներ, որ ապրիլի 22-ին Մոնտեբելոյի հայոց ցեղասպանության զոհերի հուշահամալիրում տեղի կունենա զոհերի հիշատակի ոգեկոչման հատուկ արարողություն առավոտյան ժամը 11-ին, սա ապրիլի 22-ին է լինելու, այնուհետև ապրիլի 24-ին տեղի կունենա, կեսօրին տեղի կունենա Rally for Humanity, բողոքի ցույց թուրքական հյուպատոսարանի առջև Լոս Անջելեսում, Wilshire Pogota, այնուհետև երեկոյան 4:30-ին Glendale-ի քաղաքապետարանի մոտ տեղի կունենա հատուկ հանրային քննարկում, հրավիրված պաշտոնյաների մասնակցությամբ, եւ երեկոյան 7:30-ին Ալեքս թատրոնում է հատուկ նախաձեռնություն նախատեսված, ինչ է դա լինելու, մանրամասներ կան։ Alex Tadronum, Alex Tadronum, gra It's My Seat.com vorierta, am den ticket kanal den. Adi aveli arvesti ev aveli mshaguiti ev aveli asank batmagan tsernarge, vor Alex Tadronum vor meg sergu jame, adi gernal apolor naretan It's My Seat website-en, anderen irens gam gran aital Alexi Badohanaga vor ticketi, avande ticket bahanchen, tsri adi gatrami parchi gande, adi tsri tsernarge vor Glendale Sitting hovanavore, ev Glendale Sitting gokhke hayagan gazmagergutyunere gan, vor 5-6 hayagan gazmagergutyunere gokhnen at hartsernaga hachogil, ayde aveli mshagutayin, aveli batmagan, aveli adbisi tsernarge vor asenk, ev andere chem sxalnine Alexian Bidla Այդօրվա վարողները մեկը չեմ սխալին է, եւ հոնդերը մեկ հատ հրավիրված են, մեկ հատ ամերիկացի, ամերիկա, ասենք գնանք ամերիկա հայ, որ 1/3-ը կամ 1/20-ը հայ է, իր մեծ մայրը, որ այսօր իդալական թելեր գխաղա, իր ինքը հայտնաբերեց, որ իր մեծ մայրը հայ եղած է եւ չարտի ազատող եղած է, սա դից ենք սըպրայզ ովքեր որ ետան հոնդեր կոդեսնան ով լալը։ Շնորհակալ եմ շատ, հարգելի հեռուստատեսողներ, իմ զրուցակիցը Հայոց ցեղասպանության հանձնախմբի նախագահ Միրյան Խաչատրյանն էր, ես ուզում եմ հատուկ շեշտել երկու շաբթի օրը, ապրիլի 24-ին երեկոյան ժամը 8-ին Հորիզոնի եթերում, ինչպես նաև հայկական այլ հեռուստալիքների եթերում ժամերը մի փոքր տարբեր են, դուք կտեսնեք հայոց ցեղասպանության Prevent Genocide այս տարվա հատուկ թողարկումը, որը նվիրված է հայոց ցեղասպանության 108-րդ տարելիցին, մանրամասն քննարկում ենք ցեղասպանությունների կանխարգելման ծրագրերը, հնարավոր տարբերակները, քննարկում ենք հայոց ցեղասպանության դասավանդման կարևորությունը ու նաև աշխարհի տարբեր անկյուններից հայերով հիշում եւ հիշատակում ենք հայոց ցեղասպանության զոհերին։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալ ճարացես վարաճուն։ Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստատեսողներ, շարունակեք հետևել մեր աշխատանքներին, կհանդիպենք հաջորդ շաբաթ արդեն Հորիզոնի եթերում։ Ստուդիայում աշխատեց Վրուժ Թադևոսյանը, հեռարձակման վահանակի մոտ Լևոն Մարտիրոսյանն էր։ Մնացեք խաղաղությամբ։